Ջրհոսները պետք է դուրս գան սև շերտից, որը հետապնդում է նրանց 2022 թվականից։ 2024 թվականի մարտը երջանիկ կյանքի հնարավորություն կտա ձեզ։ Բարև ձեզ, ձեզ հետ Արմինե Նահապետյանն է, աստղաբան և էզոտերիկ։ Հարգելի ընկերներ, հիշեք, որ նույնիսկ աստղերի բարենպաստ դասավորության և հորոսկոպի խոստումների դեպքում շատ բան կախված է մեր սեփական գործողություններից և որոշումներից։ Ինչպես ասում են, ջուրը պարկած քարի տակից չի հոսում, և կյանքում մենք ինքներս հաճախ հենց այդ քարն ենք, խոչընդոտներ ստեղծելով երջանկության և հաջողության ճանապարհին։ Նույնիսկ ամենաբարենպաստ հորոսկոպը չի կարող փոխարինել աշխատանքին, վճռականությանը և ինքնավստահությանը։ Եկեք յուրաքանչյուր նոր օրը դիմավորենք լավատեսությամբ, ձգտելով ինքնակատարելագործման և մեր երազանքներին հասնելուն։ Թող 2024 թվականի մարտը և դրա հետևանքները ձեզ համար լինեն փոփոխությունների, աճի, բարգավաճման և ուրախության ժամանակ։ Ջրհոսներին այս տարվա գարնանը մոլորակային անցումների շնորհիվ անամպ ու հարմարավետ կյանքի հույս է տրվում։ Սիրելի ջրհոսներ, քանի որ Ուրանը ձեր տիրակալը սկսեց իր հետընթացը 2022 թվականի օգոստոսի 24-ից, ձեզանից շատերը հայտնվել էին կարմայական լուրջ փորձությունների գոտում։ Դժվարությունները, անախորժությունները ձեզանից շատերի համար դարձել էին մշտական ուղեկիցներ։ Այս տարվա մարտի առաջին օրերից սկսվում է բարենպաստ մոլորակային անցումների շրջանը։ Նրանք դռներ են բացում խավարից դեպի լույս, դժվարություններից դեպի հաջողություն և անհույս թվացող հանգամանքներից դեպի նոր հնարավորություններ։ Նույնիսկ նրանց համար, ովքեր կորցրել էին երջանիկ կյանքի հույսը, գարնան սկիզբը բերում է ուրախություն և նորացում։ Ֆինանսական բարեկեցությունը սկսվում է բարելավվել, և կյանքի ներդաշնակությունը վերադառնում է նոր ուժով։ 2024 թվականի մարտի 1-ից մինչև 22-ը Վեներան կլինի Մարսի և Սատուրնի միջև, ջրհոսին հնարավորություն տալով զգալիորեն բարելավել ինքնագնահատականը և ինքնավստահությունը։ Սա այն շրջանն է, երբ դուք կզգաք ձեր նշանին բնորոշ վստահությունն ու անկախությունը։ Սատուրն իր հերթին խաղում է կարմայական դեր, հիշեցնելով ջրհոսներին ձախողումներն ու սխալները որպես դասեր ընդունելու կարևորության մասին, այլ ոչ թե որպես հուսահատության պատճառ։ Սա այն ժամանակն է, երբ իրավիճակի վերաբերյալ ձեր վերլուծական հայացքը կօգնի ձեզ հաղթահարել դժվարությունները և առաջ գնալ, վստահ լինելով ձեր սեփական ուժերին։ Այս միացումների ազդեցության տակ դուք կյանքում հաջողության և ներդաշնակության նոր ուղիներ կբացահայտեք։ Կուժեղանա ձեր ինքնագիտակցությունը, ինչը կօգնի ձեզ ավելի տեղեկացված որոշումներ կայացնել և գործել ձեր իսկական արժեքներին համապատասխան։ Ձեր կյանքի 7 պահերը, որոնց մասին պետք է ընդմիշտ մոռանալ։ Ձեր մտավոր և էմոցիոնալ բարեկեցության համար անհրաժեշտ է ազատվել անցյալի սխալների ու հիասթափությունների բեռից։ Առաջին բանը, որ պետք է թողնել, անցյալի անհաջողությունների համար մեղքի զգացումն է։ Ժամանակն է խոստովանել, որ բոլորը սխալներ են թույլ տալիս, և սիրով ու կարեկցությամբ ընդունեք ինքներդ ձեզ այնպիսին, ինչպիսին որ կաք։ Երկրորդ կարևոր քայլը՝ ապագայի հանդեպ վախից ազատվեք։ Ձեր ճակատագիրը չի որոշվում անցյալի իրադարձություններով, և դուք ունեք ձեր սեփական ապագան ստեղծելու ուժը։ Երրորդը, պետք է մոռանալ սեփական կարողությունների վերաբերյալ կասկածները։ Դուք զարմանալի ներուժ ունեք, և պետք է հավատաք ինքներդ ձեզ և ձեր հնարավորություններին։ Չորրորդ կետը ուրիշների բացասական հայացքներն են։ Թույլ մի տվեք, որ ուրիշների հայացքներն ու գնահատականները որոշեն ձեր ինքնազգացողությունը։ Հավատացեք ինքներդ ձեզ և հետևեք ձեր սեփական ճանապարհին։ Հինգերորդ քայլը, դադարեք նոր մեկնարկների համար կատարյալ պահի սպասելը։ Սկսեք այսօր, մի հետաձգեք այն վաղվան և թույլ տվեք ձեզ աստիճանաբար աճել և զարգանալ։ Վեցերորդ կետը, որը պետք է թողնել անցյալում, անվստահությունն է ձեր և ձեր ինտուիտիվ զգացմունքների նկատմամբ։ Վստահեք ձեր ներքին իմաստությանը և լսեք ձեր սրտին։ Եվ վերջապես 7-րդ քայլը, պետք է հրաժարվել անցյալում ապրելուց և ապագայի մասին երազել։ Կենտրոնացեք ներկա պահի վրա և վայելեք ամեն օր, որպես նոր արկած։ Այսպիսով կարող եք ազատվել անցյալի բեռից և բացել դռները ձեր կյանքում նոր հնարավորությունների և բարգավաճման համար։
2024 թվականի մարտի 6-ից մինչև 16-ը Յուպիտեր մոլորակը գտնվում է Խոյի նշանում, ինչը ջրհոսին բերում է նպատակներին հասնելու մոտիվացիայի և էներգիայի ավելացում։ Յուպիտերի ազդեցության տակ դուք ձեզ ավելի ոգեշնչված և վճռական կզգաք, ձգտելով ձեր կյանքում նոր բաների և բազմազանության։ Այս շրջանը բարենպաստ կլինի նոր ծրագրեր սկսելու, նոր ոլորտներ ուսումնասիրելու և չուսումնասիրված հորիզոններ բացահայտելու համար։ Սա այն ժամանակն է, երբ դուք կկարողանաք դրսևորել ձեր կամքի ուժն ու վճռականությունը, հաղթահարելով ձեր նպատակներին հասնելու ճանապարհին առկա խոչընդոտները։ 6 նախազգուշական միջոց, որոնք պետք է հաշվի առնեք վատ բախտի գորշ շրջանից դուրս գալու գործընթացում։ Առաջին նախազգուշական միջոցը արագ հաջողության գայթակղությանը դիմակայելն է, թեև դուք կարող եք ոգևորվել ձեր նոր էներգիայի խթանմամբ, կարևոր է մնալ խոհեմ և ժամանակ տրամադրել որոշումներ կայացնելիս։ Երկրորդը՝ մի մոռացեք աշխատանքի և կյանքի հավասարակշռության մասին։ Այնքան մի տարվեք ձեր կարիերայի նվաճումներով, որ մոռանաք հանգստանալու և ընտանիքի և ընկերների հետ ժամանակ անցկացնելու կարևորությունը։ Երրորդ նախազգուշական միջոցը՝ առաջ շարժվելուց մի պահ կանգ առեք և մտածեք, թե կոնկրետ ուր եք գնում և ինչ քայլեր պետք է ձեռնարկեք իրական երջանկության և կատարման հասնելու համար։ Չորրորդ կարևոր բանն այն է, որ թույլ չտաք ձեզ ներքաշվել բացասական մտքերի և կասկածների մեջ։ Դուք պետք է հավատաք ինքներդ ձեզ և ձեր կարողություններին և հիշեք, որ յուրաքանչյուր անհաջողություն պարզապես դաս է հաջողության ճանապարհին։ Հինգերորդ նախազգուշական միջոցը պետք է պատրաստ լինել փոփոխության հնարավոր խոչընդոտներին։ Հիշեք, որ աճն ու զարգացումը հաճախ ուղեկցվում են մարտահրավերներով, և բոլոր իրավիճակներում կարևոր է մնալ հանգիստ և վճռական։ Վերջապես 6-րդը, պետք է երախտապարտ լինել այն բան բոլոր ձեռնարկումների և աջակցությունների համար, որոնք ստացել եք այդ ճանապարհին։ Բաց եղեք ուրիշների օգնության համար և պատրաստ եղեք ի պատասխան բարություն տալու։ 2024 թվականի մարտի 8-ից 9-ը Վեներան և Լուսինը կլինեն Մարսի և Սատուրնի միջև։ Այս անցման հետևանքները ջրհոսներին ժամանակ են տալիս ֆինանսական հարցերը լուծելու համար։ Վեներան կօգնի ավելացնել եկամուտը կամ ստեղծել եկամտի նոր աղբյուրներ։ Նրա ազդեցության տակ դուք կզգաք, որ ձեր ֆինանսական հեռանկարներն ընդլայնվում են և կսկսեք գումար աշխատելու ուղիներ գտնել։ Լուսինը կհիշեցնի ձեզ հետ ներդաշնակության կարևորության մասին։ Մի տրվեք հասարակության չափանիշներին ու գաղափարներին, գնացեք ձեր սեփական ճանապարհով և հավատացեք ինքներդ ձեզ։ Նրա ազդեցության տակ դուք ձեռք կբերեք ներքին վստահություն և ուժ, որն անհրաժեշտ է ձեր ֆինանսական նպատակներին հասնելու համար։ Մարսը ձեզ կբերի հոգևոր ուժի ավելացում և ձեր արժեքի գիտակցում։ Սատուրնը կօգնի ձեզ նվազեցնել պարտքը և մշակել այն մարելու ծրագիր։ Ձեր նոր մոտեցումը խնդիրներին կօգնի ձեզ գտնել արդյունավետ լուծումներ և դառնալ ֆինանսապես անկախ։ 2024 թվականի մարտի 15-ից մինչև ապրիլի 23-ը Մարսը գտնվում է ջրհոսի ձեր նշանում, Սատուրնի հետ, ստեղծելով դրականության և կարմայի պայթունավտանգ խառնուրդ, որը կազդի ձեր կյանքի տարբեր ոլորտների վրա։ Այս ժամանակահատվածը կլինի այն ժամանակը, երբ դուք կարող եք ավելի լավ հասկանալ ձեր իրական ցանկությունները և ավելի վճռական դառնալ դրանց հասնելու համար։ Մարսի և Սատուրնի համադրությունը նշանակում է, որ կարման աշխատում է ձեր օգտին, հեռացնելով անցյալի բացասական էներգիաները և արգելափակումները։ Այս ժամանակահատվածում դուք պետք է ուշադիր լինեք մարդկանց որոշակի տեսակների նկատմամբ, որոնք կարող են որոշակի վտանգ կամ խոչընդոտ ստեղծել ձեր հաջողության ճանապարհին։ Նախ զգուշ եղեք այն մարդկանցից, ովքեր նախանձի և խանդի նշաններ են ցույց տալիս։ Նրանց բացասական հույզերը կարող են խոչընդոտ դառնալ ձեր զարգացման և բարեկեցության համար։ Փորձեք հեռու մնալ նման մարդկանցից և թույլ մի տվեք, որ նրանք ազդեն ձեր վրա։ Երկրորդ, զգոն եղեք նրանց հետ, ովքեր հակված են մանիպուլյացիաների և ձեր զգացմունքների վրա խաղալու։ Նման մարդիկ կարող են օգտագործել ձեր թույլ կողմերը իրենց նպատակների համար, այնպես որ աշխատեք պարզ մնալ ձեր մտքերում և թույլ մի տվեք նրանց մանիպուլացնել ձեզ։ Պետք է զգուշ լինել նաև նրանց հետ, ովքեր ագրեսիա կամ թշնամություն են ցուցաբերում ձեր նկատմամբ։
Նման մարդիկ կարող են առաջացնել կոնֆլիկտներ եւ բացասական իրավիճակներ։ Խուսափեք բախումներից եւ ձգտեք հակամարտությունների խաղաղ կարգավորմանը։ Նաեւ զգուշացեք նրանցից, ովքեր հակված են քննադատության եւ բացասական մեկնաբանությունների։ Նրանց խոսքերը կարող են խաթարել ձեր վստահությունն ու մոտիվացիան, այնպես որ աշխատեք դրանք սրտին մոտ չընդունել եւ թույլ մի տվեք, որ դրանք թույլատրեն ձեր վճռականությունը։ Ի վերջո, զգուշ եղեք նրանցից, ովքեր առաջարկում են չափազանց լավ գործարքներ կամ մեծ գործարքներ։ Նրանց հետևում կարող է լինել թաքնված ծուղակ կամ խաբեություն, այնպես որ միշտ ստուգեք տեղեկատվությունը եւ վստահեք ձեր ինտուիցիային։ 2024 թվականի մարտի 25-ին տեղի ունենում կարևոր իրադարձություն՝ Լուսնին խավարում, որը բերում է ուրիշների հետ հարաբերությունների բարելավմանը եւ դրական մարդկանց ներգրավի ձեր կյանք։ Կձգտեք փոխմբռման եւ աջակցության, ինչը բարենպաստ մթնոլորտ կստեղծի աճի եւ զարգացման համար։ Բարգավաճման հասնելու համար դուք ստիպված կլինեք հեռացնել բոլոր նրանց, ովքեր կանգնած են ձեր ճանապարհին։ Սա կարող է լինել բարդ, բայց անհրաժեշտ քայլ ձեր ոլորտը բացասական էներգիայից մաքրելու եւ նոր հնարավորությունների համար, տարածքը ստեղծելու համար։ Մարտի 28-ից 30-ը Մարսը գտնվում է ջրհոսի նշանում, որը նոր հնարավորություններ է բերում անձնական աճի ու զարգացման համար։ Այս ընթացքում ձգտեք մտքի ազատության, ինչը թույլ կտա նոր հորիզոններ բացել ու իրականացնել ձեր երազանքները։ Մարտի 30-ից 31-ը Վեներան նույնպես կլինի ջրհոսում։ Ջրհոսների համար գալիս է ժամանակը դուրս գալու ծանր սև շերտից, որը հետապնդում է նրանց 2022 թվականից։ 2024 թվականի մարտին հաջողված միացումները իրենց հետ բերում են երջանիկ եւ հաջողակ կյանքի հնարավորություն։ Հաջողություն, սիրելի ջրհոսներ։ Երջանկություն եւ բարգավաճում ձեզ։